Անցյալ շաբաթ հայկական ինտերնետում բավականին անսովոր ակտիվություն սկսեցին ցուցաբերել երիտասարդ գիտնականները, կազմակերպելով բավականին գրագետ ինտերնետային ակցիաներ։ Բնականաբար մենք չէինք կարող շրջանցել այդ թեման, և այսօր այս տաղավարում իմ հյուրերն են երիտասարդ գիտնականներ, որոնք ակտիվ են ոչ միայն իրենց գիտական բնագավառներում, այլև ինտերնետում։ Եվ այսպես Խաչիկ Գևորգյան, Արմակադ գիտակրթական ցանցի հիմնադիր, և Դանիել Յովանիսյան, Երևանի պետհամալսարանի ֆիզիկայի ֆակուլտետի մագիստրատուրայի ուսանող։ Քիչ առաջ մենք տեսանյութ ենք ունեցել բյուրականի աստղադիտարանից, Խաչիկ, և հայտնաբերել ենք մեզ և շատ-շատերի համար, որ այնտեղ գիտաշխատողը ստանում է 35,000 դրամ ստաբիլ աշխատավարձ։ Այդ թիվը ձեզ համար ինչ նշանակություն ունի։ Առաջինը շատ ուրախալի է, որ վերջապես լրագրողները սկսում են հայտնաբերել այն, ինչը գիտնականները բարձրաձայնում էին երևի 5 տարուց ավելի շատ, անկախ Հայաստանի ամբողջ պատմության ընթացքից, համացանցային տիրույթում։ Դա շատ ուրախալի է, որ լրագրողները իրենք են սկսել հետաքրքրվել։ Իհարկե, դա կատաստրոֆիկ վիճակ է, և փոփոխության ենթակա է շատ շտապ։ Եվ հենց այս հանգամանքից ելնելով, և մի շարք այլ, նաև այն, որ հենց այդ աշխատավարձի հետևանքով պատճառով նույն երիտասարդները, իհարկե նաև ոչ երիտասարդները, շուտափույթ լքում են Հայաստանը, լավ արտադրվող աշխատանքներ գտնելով արտերկրում, այս խնդիրների պատճառով էլ հենց մի ակցիա սկսեցինք, որը հույս ունենք կփսակվի հաջողությամբ։ Ակցիայի մասին երկու բառով խնդրում եմ, հա, և ինչ ակնկալիքներ ունեք ինտերնետում կատարվող այդ։ Ուրեմն ակցիան հետևյալն է, որ գիտության հատկացվող ֆինանսավորումը պետական, պետք է գոնե մի քանի անգամ բարձրանա, որովհետև ՀՆԱ-ից այժմ հատկացվում է 0.25%-ը կարծես գիտությանը, այն պարագայում, երբ Տաջիկստանում հատկացվում է 0.1%-ը, Ղրղստանում նույնպես 0.2%-ի սահմաններում է, իսկ ասենք Էստոնիան արդեն հատկացվում է 1.2% իր ՀՆԱ-ից, և այս ամենը տեղի ունենում այն պարագայում, այն դեպքում, երբ թե պետությունը, թե գտնվող կուսակցությունները ազգային ժողովում, թե իրենց նախընտրական ծրագրերում, թե ամենուր հենց շեշտում են գիտության կարևորությունը և խոսում են գիտությունից, և վերջերս հենց այդ ցանցում նորից մենք ուսումնասիրեցինք ծրագրերը, նախընտրական և արդեն գործող կուսակցությունները, որտեղ բոլորին ուրիշ խոսքներ, այնտեղ բոլորը շեշտում են գիտության կարևորությունը, և նույնիսկ նշում են, թե որքան պետք է ավելանա ՀՆԱ-ն գիտությանը տրվող։ Շատ լավ, մենք ՀՆԱ-ին դեռ կվերադառնանք, Դանիել, որպես ուսանող ապագա գիտնական, այդ 35,000 դրամը ձեզ չի վախեցնում։ Ասել, որ վախեցնում է, հայ ճանապարհը, ասել, որ վախեցնում է, շատ քիչ ասել կլինի։ Ըստ էության ես սուղակի մի քիչ համատեմ, օրինակ եվրոպական առաջատար երկրները, ասենք Շվեյցարիան, մարդու վրա ընկնող ՀՆԱ-ն մոտ 10 անգամ ավելի շատ է, քան Հայաստանում, բայց գիտնականի աշխատավարձ ոչ թե 10 անգամ ավելի շատ, քան Հայաստանում, 100 անգամ ավելի շատ Հայաստանում, առանց չափազանցության։ Ըստ էության, օրինակ որ երկրում էլ, եթե օրինակ Շվեյցարիա, օրինակ Շվեյցարիա, օրինակ սկանդինավյան երկրներում, օրինակ եվրոպական երկրների մեծ մասում պատկեր ընդհանուր առմամբ հենց դա։ Բայց ասենք իրենց կրթական մակարդակի տարբերությունը գիտնականների, գիտնականների Հայաստանի եւ Շվեյցարիայի։ Գիտեք, Հայաստանում շատ հետաքրքիր բան է տեղի ունենում։ Հայաստանում միավոր բնակչության վրա տպագրվող հոդվածների քանակ, կամ գիտությունը միավոր բնակչության վրա, սրանց 10 տարի առաջ բավականին բարձր էր, շատ ավելի բարձր, քան մեր բոլոր հարևան երկրներում, քան ուրեմն ԱՊՀ-ի շատ երկրներում եւ այլն։ Բայց հիմա այս 10 տարում մենք արձանագրել ենք շատ ուժեղ սղաչ, շատ երկրներ նույնիսկ միավոր բնակչության հաշվով անցել են մեզ։ Թուրքիան, եթե չեմ սխալվում, 2001 թվականին անցավ մեզ միավոր բնակչության վրա, ուրեմն գիտության քանակով, անցել են արդեն ուրեմն մերձ Բալթյան երկրներ, անցել են Ռուսաստան, Ուկրաինան, այսինքն մեր մոտ սղաճ է արձանագրվում այդ առումով։ Եթե շատ ոլորտներում տնտեսության ամենայնպես Հայաստան ինչ որ չափով դրական աչքա, ապա գիտության առումով ամբողջական սղաճա, ու սղաճը անդառնալի է, որտեվ կգա մի պահ, երբ որ գիտությունը պետք կլինի ոչ թե ընդամենը ապահովել դրա շարունակականությունը, այլ նորից, զրոյից ստեղծել, ու այդ պահը այդքան էլ հեռու չի։ Նկարագրեցիք, գիտեք, մենք որոշեցինք չգնալ ընդունված ստանդարտ սխեմայով և հրավիրել, ասենք, գիտության պետական կոմիտեից կամ որևէ այլ նման պետական կառույցից պատասխանատու մարդու, որ ասենք ասեր ինչ-որ ստանդարտ նախադասություններ, ինձ հետաքրքիր, թե դուք պատկերացնում եք խնդիրների լուծումը, եթե ասենք այդ ՀՆԱ-ի 0.5, ոչ թե 0.5, այլ ասենք 1 կամ 2%-ը իրոք սկսի տրամադրվել վերջապես գիտությանը, գումարները կարողանան ծառայել իրենց նպատակին։ Ես ունենք վստահ եմ, որ այո, կլինի մի քանի մեխանիզմներով։ Առաջին հերթին, եթե ավելացվի տվյալ
հնայտ օկոսով պետական հովանավորությունը գիտության, բանարարը ստեղծել մի շարք ֆոնդեր եւ ընդ որում գիտության ֆինանսավորման խոսել, ես անձամբ խոսում եմ թեմատիկ ծրագրերի ֆինանսավորման մասին, այսինքն մրցութային հիմունքներով դիմում են խմբեր, անհատներ եւ ստանում են գրանտեր։ Ոչ, աշխատավարձների մասին ընդհանրապես այդտեղ չի խոսվում, այլ խոսում են հստակ թեմատիկ ֆինանսավորման մասին, երբ խումբը իր ծրագրով դիմում է եւ մրցակցային իր ծրագրով դիմում է տվյալ գրանտային հաստատությունը եւ ստանում է իր գրանտը։ Ընդ որում նման հաստատություններ կարող են լինել մի քանիսը։ Այս պահին չկա։ Այս պահին գիտության պետական կոմիտեն է, որի շրջանակներում հենց տրամադրվում են նմանատիպ գրանտեր, այդ կարծես 0.2%-ը եւ ավելացնելու դեպքում նման հաստատություններ կարող են լինել մի քանիսը, ընդ որում կարող են լինել համաֆինանսավորվող ծրագրեր, ասենք պետությունը եւ միջազգային մի կառույց համատեղ ջանքերով ֆինանսավորման մի քանի խմբերի, պետությունը եւ տեղում գործող մասնավոր հիմնադրամները եւ այլն եւ այլն, այսինքն այս համակարգը նորից գործում է կրթության ոլորտում, օրինակ ցեք պետությունը ստեղծեց գլուխ հիմնադրամը, ինչը արդեն գովելի փաստ է, բայց համաֆինանսավորման կարծես կանգնած է, չէ՞, գիտության ակումբներում։ Հա, հենց այդ ամ։ Եվ հիմա պետք է կարծես դրա շարունակելությունը ապահովել։ Եթե այդ ուսանողները գնում են սովորելու, այժմ պետք է գիտությանը ֆինանսալ, որպեսզի հետո այստեղ ապագա տեսնեն։ Արմակադի 5-օրյա ակցիան գործունեության դադարեցումը ի՞նչ ակնկալիքներով է։ Առաջին հերթին ակնկալիքներ, որ պետք է այս ակցիայով ուշադրությունը կարողանանք ձևեռել թե հասարակության, թե լրագրողների, թե պետական կառույցների աշխատողների եւ մի բան ասեմ, որ դեր կարծում ինտերնետային ակցիան կարող էր ունենալ։ Այո, այո, հաստատ ունենա, այո, բնականաբար նման ռեզոնանս կունենա, վստահաբար վստահ են դրանում եւ մի բան ասեմ, որ այս պարագը պետք է մի հաստի վրա ուշադրություն դարձնենք, որ լրագրողների կողմից հենց գիտությունը այնքան քիչ ծավալով է լուսաբանվում, որ կարծես հասարակության մեջ նույնիսկ տեղյակ չեն, որ գիտություն կա եւ շատ հաճախ տալիս են այդ հարցին, ինչն է իսկ այդ գիտություն եւ այլ։ Ոնակ մի օրինակ բերեմ, ասենք Հենրիկ Մխիթարյանը մի թիմից գնաց մյուս թիմը, լավ բան է, ասենք հպարտանում ենք դրանով, եւ դա բոլորը գիտեն, բոլոր տեղում գրում են, մի քանի լրագրողներ կան, ովքեր հատուկ լուսաբանում են սպորտը, բայց ասենք ով է իմանում եւ ով է գրում այն մասին, ասենք Տիգրան Սլոյանը ավարտելու է Մասաչուսեթսի տեխնոլոգիական ինստիտուտը եւ աշխատանքի է մեկնելու Չինաստան։ Ինչ կարեւորության առումով, ասենք երկուսն էլ կարելի է դասել նույն շարքի վրա, հպարտանալու համար, հեղինակության եւ այլն։ Ներագրողներ չկան, ովքեր կլուսաբանեն հայ հաջողությունները գիտության ասպարեզում, ինչպես նաեւ գրեն գիտության վերաբերյալ հոդվածներ։ Որպես ապագա ֆիզիկոս դուք ակնկալում եք, որ լրագրողները կանդրադառնան, ասենք, ինտերնետում ձեր գիտական գործունեությանը, թե դուք ասենք պարզապես ուզում եք ձեր գործը անել, չեք կարևորում այդ։ Գիտեք, բնականաբար ցանկացած գիտնական ուզում է զբաղվի միայն գիտությամբ առաջին հերթին եւ ուրիշ բաներով չզբաղվի, բայց որպեսզի գիտնականը հնարավորություն ունենա զբաղվել գիտությամբ, ուրեմն տարբեր մամիններ պիտի համապատասխան ասելսի վերաբերմունք ցույց տան, ու առաջին դա պիտի անի հասարակությունը, որպեսզի հասարակությունը հետաքրքրված լինի գիտությամբ, որպեսզի հասարակությունը հետաքրքրված լինի թե այս տարի ասենք պետ բյուջեից ինչքան փողատրվում գիտությանը, դրա համար պիտի լրագրողները հասարակության ասելը թե հետաքրքրացնեն։ Այսօր տեղյանանում ինչ որտեղ հակառակ process-ը, հա, Հայաստանը թե ավելի հետաքրքրված լինի գիտության զարգացմամբ, հա, պետական իշխանությունը ոչ միայն իշխանություն, այլ նաև հասարակություն եւ ցավալին դա է, հետաքրքրված է շատ այլ ոլորտներով, հա, ստեղության երկիրը գնում է դեպի, ասենք, տուրիստական երկիր կամ դա կարելի անվանել գիտնականների երկիրը, հայտարարում են ինչ որ առաջնահերթությունների, հայտարարում են առաջնահերթություն, բայց միայն դա չէ, որ միայն հայտարարում են ու չեն անում, ըստ էության գիտնականների երկիրը, որ 20 տարի առաջ շատ առաջատար ինքը հենց գրել էր բնթակել Հայաստան որպես գիտնականների երկիր, այժմ դառնում է մատուցողների երկիր, ըստ էության, հա, կարող են պարզ օրինակ բերել, հիմա Երևանի ֆիզիկա ինստիտուտը տրանսֆորմացնում են, ինչ որ ձևափոխություններ են անում, ու ֆիզիկա ինստիտուտը, որ արդեն պատրաստ ֆիզիկա ինստիտուտը, այսինքն այնտեղ շատ հետազոտություններ են արվում, այնտեղ շատ հետազոտություններ կարող են արվել ֆինանսավորման դեպքում, փոխվում ու դրա տեղը բացվում է ինչ-որ կլինիկա, որ կարելի է բացել դրիվ հանգիստ կամ չբացել կամ բացել դրիվ արդյոք։ Իսկ այլևս չի լինել այդ ինստիտուտը, ինքը ուղղակի տեղափոխվում է։ Փոքրանալու։ Փոքրանալու։ Շեշտակիորեն փոքրանալու։ Այսինքն միտումը դա գիտական երկրից դեպի ավելի սպասարկողական երկիր դառնալն է, իսկ սպասարկմամբ զբաղվող հասարակությունը չի կարող նորմալ հասարակություն լինել։ Այսինքն գիտությունը շատ կարևոր է ոչ միայն արդյունաբերության համար, ոչ միայն տնտեսության համար, այլ առաջին հասարակության որակի համար։
առանց գիտության, առանց գիտնականների հասարակությունը չի կարող բարձրակարգ հասարակություն լինել։ Գիտեք ինձ ինչ է տարկում, բացի ինտերնետային ակցիաներից, ասենք արմակադ գործունեություն է Facebook-ում խմբեր են ստեղծում, ուրիշ որևէ քայլեր նախատեսում եք, գուցե կա այդպիսի պահ, որ ասենք ինտերնետային ակցիաները իրենք զսպում են ավելի ռեալիստական գործողությունները, ոչ միայն բողոքի ակցիաների մասին խոսք, ընդհանրապես այլ քայլերի, այլ տիպի ասենք համակարգային ուծե ինչ որ գործողությունների իրական արմակադ իր ամբողջ ռեսուրսերով ինտերնետը մեն արմակադի մասին չի խոսքը ասում գիտնականների կողմից արդեն գիտնականը բնականաբար կլինեն նաև գրավոր դիմումներ առաջարկներ ծրագրեր որոնք եղել են եւ դա կշարունակվի այսինքն սա այնպեսի կարևոր բան է սա ինչ որ process-ի սկիզբ ենք հա որ պետք է ես կարող կարծում այս process-ը կար process-ը միշտ եղել է գիտնականների կողմից ահազանգումները միշտ եղել են այնպես չի որ սա ինչ-որ սկզբի սկիզբն է կամ չի այսինքն ինտերնետի միջոցով ինք ուղղակի ավելի մասը ինտերնետի միջոցով ուղղակի մասսայականացվեց ասեմ մի շարք նպատակներ հետապնդելով որոնցից երևի կարող այս երկու նպատակ որ պետք է հնայի 10%-ը ավելացնել եւ հուսա հասարակության ուշադրությունը լրագրողների միջոցով շեղել եւ դարձնել դեպի գիտություն թող գիտությունը լուսաբանվի թող գրվի թե լավը թե վատը ամեն ինչ գոնե սպորտի կեսի չափով դուք պատրաստ եք օրինակ վերապատրաստել լրագրողներին այո բնականաբար պատրաստ եմ նույնիսկ մի բան ասեմ armakat.info կայքը եթե մտնեք այնտեղ հենց այդ գործողությունը սամփլ զբաղվում ենք կամավոր հիմունքներով այնտեղ երևի արդեն տեղադրվել մոտ 60 հոդված տարբեր գիտնականների եւ ուսանողների մասին ովքեր տարբեր երկրներում հաջողություններ են հասել եւ բնականաբար փորձ ունենք եւ եթե կլինեն լրագրողներ նորից կամավոր հիմունքներով փորձենք նրանց օգնել որովհետեւ մեզ գրանտ չեն տալիս Ֆերմար կամավոր հիմունքներով ամեն ինչ։ Շատ լավ։ Դանիել, դուք Facebook-ում մեկնաբանություն եք թողել, ես այդ շատ ուրախալի ուսումնասիրեցի ու գտա, որ դուք կոչ եք անում գիտական հիմնարկներին գործադուլի տեսքով արտահայտել իրենց բողոքը, դադարեցնել որոշ ժամանակ իրենց աշխատանքը։ Եղան արձագանքներ։ Ստեյության արձագանքներ, որպես արձագանքներ չեղան, բացի կոմենտներից։ Այսինքն մեկնաբանումներից ընդհանուր առմամբ այդ մտքի, բայց ես մնում եմ այն մտքին, որ շատ լավ ձև է սկսել գործադուլը, որովհետև դա մի կողմից օրինական է, երկրորդ կողմից դա իրագործելի է, եթե շատ պետական կամ այլ հիմնարկներում գործադուլ կատարել այսօրվա հասարակությունում ռեալ չի, ապա գիտնականները կարող են դա անել։ Ոչ մեկ չի կարող ասեն գիտնականներին գործից հեռացնել գործադուլի համար, մեր հասարակությունը դեռ այդքան չի դեգրադացվել փառկաստում։ Դա օրինական մեթոդ է եւ դա շատ աղմուկ հանող մեթոդ կլինի, որը իրոք կսևեռի հասարակության, լրագրողների, պետական իշխանության եւ մնացած բոլոր ուրեմն ինստիտուտների ուշադրությունը գիտնականների խնդիրների վրա։ Ընդհանրապես արհմիությունները գիտական հաստատությունները ինստիտուտներ այսօր ինչ վիճակում են։ Դերեկություն չունեմ, շատ հետաքրքիր հարց է ու նորից ձեզ եմ խնդրում հետաքննել եւ պարզել թե արհմիությունները ինչ վիճակում են գտնվում եւ ինչ գործունեություն են ծավալում։ Ենթադրաբար, քանի որ դուք չեք լսել իրենց մասին, որևէ առանձնակի գործունեություն չեն ծավալում, կարելի դատել, որ երկրի մոդելին պիտի հետևի Հայաստանը գիտության զարգացման համար։ Կարող ենք վերցնել այսպես այդ մոդելը իրոք ու գնալ ասել, այ մենք պետք է դառնանք օրինակ Նորվեգիա։ Շատ դա երևում է դառնանք Նորվեգիա։ Եվրոպական ես թվում է Հայաստանի անունը տվել։ Հայաստանը ուղղակի այդտեղ հնայի տոկոսներով։ Վերջերս անցյալ գիտեք բոլոր Էստոնիայի անունը։ Հա, որտեղ ասեմ նույն գիտության այդ բանը որ նայում ենք։ Մեր հավանականությունը կներեք արդեն 3-4 դեպքն է, երբ որ տարբեր առիթներով օրինակ ենք վերում Էստոնիայի եւ այլն, համար զարգացումը ապահովում է դրա համար։ Եվրոպական ցանկացած երկրի, զարգացած երկրի մոդելը կարելի է վերցնել, կարելի է ընդհանրապես ոչ մի մոդել չվերցնել, այլ ուղղակի խելամիտ կերպով զարգացնել գիտությունը եւ ստեղծել շուտ եւի հայկական մոդել օգտագործելով այդ թվում եւ փյուրքը այդ բարագան երեւի չի նմանվի որևէ չոր մոդելի բայց եվրոպական ցանկացած երկրի Գերմանիա, Ֆրանսիան, Մեծ Բրիտանիան, Ամերիկայի Միացյալ Նահանգները կարող են լինել որպես մոդել ու սկանդինավյան երկրները այդ թվում Շարունակելով ուղղակի խաչիկի միտքը ասեմ, որ որպես մոդել կարելի է վերցնել հրեական մոդելը։ Ինչ որ Իսրայելը, եթե չեմ սխալվում, ՀՆԱ-ի տոկոսներով հատկացող առաջի տեղում է, եթե չեմ սխալվում։ Շատ մտքի է այդ մոդելը մեզ, որովհետև դա ակնառու օրինակ է տեղական ներպետական գիտական հիմնարկների եւ սփյուռքում գտնվող գիտնականների համագործակցության։ Այսինքն սփյուռքի առումով մենք նորհային ծրագրերի միջոցով
Դա տեղյանանում տարբեր ծրագրերի միջոցով, բայց այդ մի հարցում մենք հրյաների շատ մոտիկ ենք հա Սփյուռքի առատության իմաստով։ Սփյուռքի գիտության մեջ, այսինքն օրինակ Թուրքիան էլ շատ Սփյուռք ունի, բայց այդ Սփյուռքը բացարձակապես ներգրավված չէ գիտության մեջ, հա։ Մենք հրյաների այդ առումով ենք շատ ընդհանուր, որովհետև թե հայ թե հրեա գիտնականները աշխարհում բավականին տարածում ունեն։ Շատ լավ։ Իսկ տեղեկատվական տեխնոլոգիաների գիրառման առումով, նույն ինտերնետ տեխնոլոգիաների ուրախալի որևէ բան կարող եք ասել, այսինքն գիտնականը այսօր օգտվում է ընդհանրապես աշխարհի տված հնարավորություններից։ Օգտվում է ինտերնետից, բայց ասենք չի օգտվում JSTOR-ից կամ ցանկացած այլ տեսակի գիտական պահուս կարելի ասել հոդվածների։ Հա, ես ուղղակի բացեք ոչ գիտական։ JSTOR-ը դա ուրեմն բանն է, գիտական հոդվածների արխիվն է, շտեմարան, որը վճարով է։ Չի օգտվում, ես չեմ ասում, որ նրանք տեղը չգիտեն, շատ լավ տեղը գիտեն, եթե բոլոր գիտնականները, ուղղակի նույն պետության կողմից եւ որևէ գիտական հաստատության կողմից ամբողջական հնարավորություններ չկա, որպես այդ գումարը վճարի։ Հաստատությունը գիտական հնարավորություն տա օգտվել այդ շտեմարաններից, ընդ որում դրանք անծայրացիրեն ամեն ինչ գրեթե կարելի գտնել, այլևս գրադարանից շատերը նույն արևմտյան երկրների չեն գնում գիրք, այլ գնում են դրա եւ տարբերական, այլ գնում են դրա օնլայն տարբերակը, որը անմիջապես հանգնում է ինտերնետով։ Բայց կարծեմ վերջերը սեղավ, չէ՞ այդպես։ Մի քանի հաստատություններ կան, մի քանի կենտրոններ կան, որ ունեն։ Հենց գիտության կոմիտեն կարծեմ գնեց ինչ որ փաթեթ, չէ՞։ Բայց փաթեթներ են դրանք ընդհանրապես, որոնք լայն տարածում չունեն, եթե նույն գիտնականները կարող են արևմտյան երկրներից իրենց համակարգչով ցանկացած երկրից, ցանկացած գյուղում գտնվելու ժամանակ մուտք գործել այդ համակարգով այդ շնորհարանները, այստեղ մեզ մոտ դեռ զարգացած չէ։ Իսկ մենք պետք է գնա կոնկրետ ինչ որ գրադարան, հա, այնտեղի համակարգչով։ Այո, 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 բնականաբար այստեղ մեծ առասպ հենց այդ համակարգն էլ գործում է։ Սա մենք, այսինքն, եւ բոլորը գիտեն, բոլոր գիտնականները առավելությունը հասկանում են։ Մենք ինքս ինչ եմ անում, ես շատ կներեք, բայց կարող եմ ոչ որ հինական քայլ է, դա արդեն 10 տարուց ավելի, ես ունեմ տարբեր համասարաց եւ ունեցել եմ գաղտնաբառեր, իմ ընկերներն էին ինձ տրամադրում, որոնց շնորհիվ ես կարողանում եմ միջև այսօր մտնել եւ ինձ առանց դրա ձեզ որպես գիտնականի դժվար կլինի։ Խայտարակ վիճակ կլինի, ուղղակի անհնար կլինի առանց այդ աղբյուրներից օգտվել։ Ուսանող ընկերները դիտեք օգտվում են այդ շտեմարաններից կամ նմանատիպ օնլայն ռեսուրսներից։ Ուրեմն մի քիչ այլ վիճակ, ուրեմն ֆիզիկա եւ այլ ճարտարագիտությունների ոլորտում այստեղ ավելի անվճար ծառայություններ շատ են, բայց ամենաբս հա այդ խնդիրը կա, միջև վերջերս կարամնա հասարակ ինտերնետի խնդիրը, շատ միջազգային կենտրոններ, շատ ուրեմն տվյալներ հանգիստ տեղադրում են ինտերնետում, բայց մարդիկ չունեն ամենահասարակ նույնիսկ դանդաղ ինտերնետը, որպեսզի կարողանային վերցնել այդ տվյալները, մշակել ու աշխատություններ անել, հիմա գոնե դա հաղթահարված է։ Բայց ամենաբս հա այդ խնդիրները կան, որ երիտասարդ գիտնականներին, ընդհանրապես գիտնականներին չի տրվում հնարավորություններ համագործակցելու, այս կամ այն կերպ համագործակցելու արտասահմանից իրենց գործընկերների հետ։ Հսկա վիճակն այնպիսին է, որ ցանկացողն իրաց գլխի ճարը տեսնում է, այսինքն ճար տեսնելու բայց համակարգչված լուծումներ չկա, այսինքն ես նույնիսկ ասում եմ ամենայն վատ տարբերակով շատ էլ հնարավոր է գլխի ճարը տեսնել ու մի բան անել, բայց դա այն ամենավատ տարբերակն է եւ եւի քչերը դրանք կձգտեն։ Քչերը դրանք կձգտեն եւ քչերը կփորձեն անընդհատ գլխի ճար տեսնել։ Շատ լավ։ Հույս ունենանք, որ ինտերնետ այն ակցիաները գոնե ինչ որ մի լուսման կվերեն կամ գոնե ինչ որ ակտիվություն կսկսվի այդ խնդիրների շուրջ։ Արտահայտեք ձեր կարծիքն ինտերնետում եւ ընդհանրապես խոսեք ձեզ հուսող խնդիրների շուրջ, լուսաբանեք գիտությունը եւ միացեք մեզ հաջորդ շաբաթ։